Գովազդի եւ համագործակցության համար զանգահարել հետեւյալ հեռախոսահամարով 077 787 222։ Այդ գրքի պահով շուխուրը անիմաստ է, ով չի ուզում չի առնի ու երեխաներին չի կարդա, չի բացատրի, ով ուզում առանց գրքել կբացատրի։ Մենք մի ձև առանց այդ գրքերի մեծացել ենք, հոմոսեքսուալիստ ու մանիակ չենք դարձել։ Որպես ծնողել ինչքան պետք է մեր տղաներին բացատրում, պատմում ենք, ինչ պետք չի կամ շուտա չենք պատմում։ Թող ամեն մեկն ինքը որոշի իր երեխայի սեռական դաստիարակությունը որ տարիքում սկսի, մարդկա 30 տարեկանում էլ դեռ պատրաստ չի։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Արեն Ապիկյանը։ Ռուսական ԿԳԲ-ի հայաստանյան գործակալները հիմա էլ են վխտում ու փորձում կեղծ ինֆորմացիաներով եւ մանիպուլյացիաներով քաոս սփռել, խափանել Հայաստան արևմուտք հարաբերությունների զարգացումը։ Քանի դեռ լյուստրացիայի մասին օրենքը չի ընդունվել, այս վիճակը շարունակվելու է։ Արդեն չգիտեմ էլ որ մեկի դեմ պայքարեմ, այնքան շատ են։ Իսկ ԱԱԾ-ն մեր երկում գործող օտարերկրյա գործակալական ցանցերը բացահայտելու փախել են տնտեսական հանցագործությունների հետևից հանգել։ Ինչը պեկի գործառույթն է։ Մի խոսքով Նիկոլը պիտի անի այդ դժվար քայլը, ընդունի լյուստրացիայի մասին օրենքը եւ բացվեն ԱԱԾ-ի արխիվները, որպեսզի իմանան ովքեր են համագործակցել ԿԳԲ-ի հետ։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Արմեն Վարդանյանը։ Քաղաքականությունը կեղտոտ բան չէ, քաղաքականությունը բնագավառ է։ Բնագավառը չի կարող լինել կեղտոտ կամ մաքուր, մարդիկ են այն դարձնում այդպիսին։ Կեղտոտ մարդկանց քաղաքականությունն է կեղտոտ, նորմալ մարդկանց քաղաքականությունը նորմալ բան է։ ՀԳ սա այն պարկեշտ մարդկանց համար է, ովքեր քաղաքականությունը համարում են կեղտոտ բնագավառ եւ հետ են քաշվում։ Բնականաբար դաշտը մնում է անպարկեշներին ու անմաքուրներին։ Պետք չէ հետ քաշվել եւ դաշտը թողնել նրանց։ Մեկ է, եթե դուք չզբաղվեք քաղաքականությամբ, քաղաքականությունն է զբաղվելու ձեզնով։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Հրաչի Ամիրյանը։ Մեր ամենատարածված զբաղմունքը պատվերափնտրություն։ Մարդ վախենում է փռշտալ, միանգամից սկսում են վերլուծությունները. Ինչու փռշտած, ինչու հենց հիմա եւ ամենագլխավորը ում պատվերով փռշտած, ով է կանգնած այդ տարօրինակ փռշտոցի թիկունքում։ Հասկանում եմ, որ մեզ նման փոքր ու հազար ազդեցության տակ ենթակա երկրում պատվերափնտրությունն անխուսափելի է, բայց ցենս կգժվենք ախր։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Արմեն Ղուլյանը։ Գովազդի եւ համագործակցության համար զանգահարել հետեւյալ հեռախոսահամարով 077 787 222։ Ցինիզմ, քծնանք, լպստոց, աթոռից աստղային տարած, այս 4 բառն են նկարագրում թե նախկին եւ թե ցավոք արդեն նոր իշխանությունը։ Նիկոլը գնացել է ռադիոտան դուռը սարքելու։ 1 տարի մարդիկ, 1 տարի մի դուռ չեն սարքել։ Սպասում էին, որ Նիկոլը սվաղի։ Նիկոլ, բաց աչքերդ, եթե քայլերումդ արդարես ու մաքուր, թիմդ բարի է տալիս ամեն ինչ։ Զարմանալի զուգադիպությամբ քեզ պաշտպանում են ֆեյքերը, բայց բաց աչքերդ ունայի իրականությունը։ Էժանագին շոուներով պետություն չեն կառուցում։ Այսօրվա քորած սվաղի տակ մի ժամ հատկացրու ու կարդա, թե մարդիկ ինչեր են սկսել գրել քո հասցեին։ Օրենք չսիրող ամենաթողության սիրահար հասարակության մեջ ձեր թիմի ոչ մասնագիտական, չմտածված կամ գուցե մտածված քայլերը ռումբ են ձերիսկ տակ, բայց որ պայթեցին դաժան է լինելու բոլորիս համար։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Տիգրան Հարությունյանը։ Լուրջ, Նիկոլի աներձակն ասել է Ռոբերտը իրենց երկրի ներկայացուցիչն է, դրա համար են Բակոն ու Արկադին դիմել։ Իրենց երկիրը ո՞րն է, Արցախը, սա ինչ ինքնախոստովանություն է Արցախն իրենը չհամարելու։ Արցախը մերն է ու մեր հայրենիք այ տղա։ ՀԳ վաղը արդեն կարող է 99-ը փաստ հնչել։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Արմեն Գրիգորյան։ Հայաստանի համար ամենավտանգավոր իրավիճակը կարող է ստեղծվել այն ժամանակ, երբ կունենանք հոգեպես ԱՄՆ-ում եւ Եվրոպայում գտնվող, իսկ ֆիզիկապես մերձավոր արևելքում ապրող բնակչություն, որի ամենամեծ խնդիրը լինելու է ոչ միայն ինքնության աններդաշնակությունը, այլ որ ամենակարևորն է այս վտանգավոր տարածաշրջանում իրականության զգացումի կորուստը։ Այս առումով մեր բնակչության լայն իմաստով դաստիարակության եւ կրթության խնդիրը պետք է դառնա բացառապես մեր պետության մենաշնորը, այլ ոչ թե հիմնական զբաղմունքից ազատ ժամանակ մեր երեխաներին իրենց ճաշակով դաստիարակել ցանկացող անհայտ թարգմանիչներին։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Վարդան Ոսկանյանը։
Պարոն վարչապետ, ձեր հերթական մանիպուլյացիոն ասուլիսը արդեն նողկանքի առաջացնում։ ՀՀ-ում կան քաղ բանտարկյալներ եւ ճնշումներ քաղաքական թեմաներով քննադատող գործիչների նկատմամբ։ ՀՀ-ում կոռուպցիա կա, կա քաղաքային եւ պետական բյուջեն միլիոնավոր դոլարների մսխո պաշտոնյաների աշխատավարձերի կտրուկ բարձրացման անտեղի տոների եւ պարգեւավճարների տեսքով։ Կա ներդրումների նվազում, կա տնտեսական թռիչքաձև անկում, կա առևտրաշրջանառության անկում, կա սուպերվարչապետություն, կա արագաչափեր եւ կարմիր գծեր, կան աշխատանքից ազատված հազարավոր քաղաքացիներ, կա աղքատության աճ։ Ցանկը շատ է, սակայն այս ամենի ֆոնին կառավարությունը իրոք արձանագրել է թռիչքաձև առաջընթաց հետևյալ բնագավառներով. հայ ավանդական ընտանիքի եւ հայկական արժեհամակարգի քայքայման, թմրանյութերի եւ սեռական փոքրամասնությունների իրավունքների քարոշչության, հայ առաքելական սուրբ եկեղեցու եւ հայ հավատքի, արցախյան պատերազմի հերոսների եւ հայ ժողովրդի տարած հաղթանակների հեղինակազերկման առումով։ Այս մասին Facebook-յան իրաճում գրել է Գեորգի Գաբրիելյանը։ Գովազդի եւ համագործակցության համար զանգահարել հետեւյալ հեռախոսահամարով 077 787 222։